գովելի է, որ բոլորը կամաց-կամաց հասկանում են, որ գործընթացները պետք է սահմանադրության տարին և ոգուն համապատասխան լինեն, որ համարվի ազգային ժողովի լուծարումը կատարված իրավունքի ուժով։ Որ մենք ժամանակին դա էինք ասում, մեզ դավաճան էինք անում, հակահեղափոխական, ինչ ասես ասեցին։ Բայց իրականության մեջ հենց նպատակը այդ էր, որ որևէ սև բից կամ ինչ-որ թակում թակարդ ական չդրվի այն պրոցեսի տակ, որը բերելու է ազգային ժողովի լուծարմանը իրավունքի ուժով։ Համար ասեցինք, երբ ինչ-որ մենք ասում ենք, դա ուղղակի զերծ է պահում, որ լուծարումը տեղի չունենա ուժի իրավունքով։ Այդ երևի հիմա նոր կամաց-կամաց հասկանում են, որ այդուամենայնիվ սահմանության տարմ ոգին պետք է հարգել և ստիպված գնում են այս քայլը։ Հիմա իհարկե մենք որոշենք ինչ պետք է անենք այս պարագայում, պարզապես երևի գոնե մի ուրիշին առաջարկեին, որ չքվյարկելը հեշտ էր։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանին չքվյարկելը կարող ասենք ժողովրդի մյուս գալի մասի մոտ նորից առաջացնի ընդտպավորությունը, որ մենք հակահեղափոխական ենք, սև ուժ ենք, մի քիչ այս մթնոլորտ են ստեղծել, որ մարդ չգիտի ինչ անի, որն է ճիշտ։ Այդ առումով մտածելու բան կա։ Կողմ եք քվյարկելու։ Երբ չէ, բնականաբար մենք չենք ուզում, որ որևէ պրոցես խափանվի, խաթարվի, մանավանդ եթե մենք ինչ-որ մի բան համաձայնեցնում ենք, ավելի հակված ենք, որ այդ ճանապարհը համաձայնեցված իրար հետ անցնենք, այդ ինչ-որ իրենք առաջարկել են, էլի մեր հետ համաձայնեցված չի։ Բայց ամեն դեպքում նորից եմ կրկնում, մենք քննարկենք եւ վաղը մեր դիրքորոշումը կհարկենք։ Ես նորից եմ կրկնում, կորոշենք ինչ ենք անելու այս պարագայում, կասենք վաղը մեր դիրքորոշումը։ Պարոն Ռուստամյան, բայց սահմանադրագետներ, իրավաբաններն ասում են, մասնավորապես պետաիրավական հանձնաժողովի նախագահ Գևոր Քոստանյանն ասում էր, որ չկար խնդիր դեր սահմանադրական փակուղի առաջանալու և կարող էր նաև թեկնածու չառաջադրվել և 7 օր հետո ևս չառաջադրվել և ազգային ժողովը լուծարվել իրավունքի ուժով։ Դե չեն լսել իրան, ուրիշ երևի իրավագետներ կան, որոնք այլ տեսակետ են ունեցել, դրա համար այս ճանապարհն է ուղղված։ Դաշնակցությանը, այսպես ասած, որին է հակված դաշնակցությունը, որ պետք է։ Դաշնակցությունը հակված է սահմանադրական տարն ու ոգին պաշտպանելուն և բնականաբար տարն ու ոգին անում եք նվիճարկում եք, ասում եք քվեարկություն, եթե քվեարկություն տեղի ունենա, գրված է, չէ՞։ Այսինքն իրենք էլ գիտեն, որ գրված է, հիմա ես սահմանադրական վեճի մեջ չպտի մտնեմ, մանավանդ դա կուսակցության անելիք է, չի։ Հուսակցություն իր քաղաքական դիրքորոշումը պետք է ունենա, որն էլ կունենանք վաղը կհայտարարենք։ Պարոն Ռուստամյան, ֆորս մաժորային ինչ-որ իրավիճակները բացառում եք, հա, այս ընթացքում։ Ֆորս մաժորը արդեն ստեղծվել է հենց դեկտեմբեր դնելով։ Մեր համոզմամբ հենց դրանից է սկսել այս ամբողջ արհեստական գործընթացների տրամաբանությունը, որ ասում էինք, որ պետք է լիներ ճանապարհային քարտեզ, որ իրար հետ համաձայնեցնեինք, որ հրաժարական տալու գործընթացներ լիներ համաձայնեցված, այս բաների համար էինք ասում, որ պարզ դառնար, որ կա քաղաքական համաձայնություն, գնում ենք այս ճանապարհով, լուծարումը տեղ ունենում արտահայտ ընտրություններ, ինչն էլ հենց սկզբից ասել էինք, բայց չգիտես ինչի, մարդիկ որոշեցին վերջնագրային և պարտադրանքի լեզվով այս պրոցեսները տանել, երևի համարում են, որ նախընտրական փուլում այդպես է պետք կատարել, բոլոր հակառակորդներին փորձել նսեմացնել, կոտրել, ավելի լավ դաշտ ունենալու համար ընտրությունների շենքը։